Forza, Lecce, Lecce! Ռուսիացիների հերթական դժգոհության պատճառը նորից Կոտայքի մարզպետն է եւ նրա կայացրած կամայական որոշումը։ Հրաշ Մուրադյանի սպանությունից հետո գյուղը մնացել է առանց գյուղապետի։ Մինչ համայնքի ղեկավարի ընտրությունը մարզպետը գյուղացիների կամքին հակառակ նշանակել է պաշտոնակատար, ով ըստ Ռուսիացիների անգամ ժամանակավոր չի կարող ղեկավարել իրենց համայնքը։ Պարոն մարզպետն այսօր իր որոշմամբ Ռուսիան համայնքի գյուղապետի ժամանակավոր պաշտոնակատար է ներկայացրել մի անձի՝ Մելիքյան Արմենուհուն, ով երկար ժամանակ գյուղի խառնակչության մայրն է եղել, դպրոցի կառավարման խորհրդի անդամը, մարզպետի ներկայացուցիչ, արդեն 6-րդ ամիս իր պատճառով, քվորումի չապահելու պատճառով դպրոցում տնորեն չի ընտրվում։ Հրաչ Մուրադյանի սպանության մանրամասները բացահայտված չեն, մեղավորները շարունակում են անպատիժ մնալ, համայնքում մթնոլորտը լարված են։ Արունը չի չորացել, ամոթը վերջապես Ուրեր, ինչ են բերում։ Դո բերում են մի հատ գեներալ շնորհքով, նամուսով, թասուբով մարդ բերեն, ընդրեն տնենք մենք լահամասային, երկու սերկով հայտնեն։ Հլա տենանք մենք Մուրադյանի համար ինչ ասուա, թող բերեն, պարզեն, որ ովա ինչ ասուա, ինչ են ուզում ժողովրդի, ուզում են մեր սիրտը տրակվի։ Գնացեք ասեք ձեր մեծին, ձեր ամենամեծ մեծին, ասեք Գարոդի հայրը այսպեսի բան ասում։ Ja, esor herosner ek tarrel. Proshyanum martpeti nishanakats hamaynkapeti pashtunakatarin gyugatsinere chen entunum mishar patjarnerov. Armine Melikyan-e haytnie gyugum tsankatsats entrutyun tapalelu portserov. Gyugatsinern asumen vor arten mi khani ankam hents ir patjarov tapalvel ene Petros Ghevondyan-i anvan dprotsi tnoreni entrutyune. Na haznajogovi antam e, bayts amen ankam kvyarkutsyan ore batsakayum e. Arzhanapativ martel lini mer gyugi herosneri gyughe. Տամարների, վախկոտների, մարսպետի 6-4 քեքի գյուղչիսա, թող այդ մի քանիսի իմանան, դպրոցի կյանքը խաթարեցին, չթողեցին դպրոցի տնորեն կայանար արդեն շուրջ 7 ամիս, որոնց մեջ է Մելիքյան Արմինեն, Վարդանյան Ռուզանը, Վարդանյան Ալվարդը, եւ իրենք իրեքով մտածված մարսպետի հրահանգներն են կատարում։ Եմ մեր գյուղ իրանք իրանք չունենք հանդեն։ Իսկ այդ արժանավորին կարող են ընտրել հենց իրենք ռուսիացիները։ Այսօր գյուղապետարանի մոտ իրենց պաշտոնակատարի ներկայացնելու համար գյուղ այցելած մարզպետարանի աշխատակիցների հետ վիճաբանության ընթացքում ռուսիացիները նշել են. Առաջին անգամ չէ, որ Կոտայքի մարզպետարանը փորձում է ոտնահարել իրենց իրավունքները, եւ առաջին անգամ չէ, որ իրենք ոտքի են կանգնում։ Եվ մենք քուլ չենք տա մարզպետի կամակատարների դառնալ մեր գյուղի թելադրողները։ Դրանք չեն կարող կայանալ։ Պաշտոնակատարի աշխատանքային առաջին օրը սկսվեց եւ ավարտվեց գյուղապետարանի մուտքի մոտ իր հասցեին հնչած բազմաթիվ մեղադրանքների տարափի ներքո։ Ռուսիացու արժանապատիվ կյանքով ապրելու համար պայքարում էր իրենց գյուղապետը, այսօր այդ պայքարը պարտավոր են շարունակել նաեւ իրենք, ասում են գյուղացիները։ Համայնքի ղեկավարի արտահերտ ընտրությունը նախանշված է հուլիսի 14-ին, մինչ այդ գյուղապետարան ոչ ոք չի մտնելու։ Սոնա Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն, այսօր Կոտայք։